Բարի լույս իրելի ուստադիտողներ, այսօր մայիսի 13-ն է, օրը 2:07-ի։ Նոր աշխատանքային շաբաթ ենք միասին սկսում, առջևում հետաքրքիր ու հյուրաշատ եթերներ են լինելու եւ հագեցած օր ենք ունենալու միասին։ Կա կարծրատիպ, որ 2:07-ին մի փոքր բարդ օր է, պետք է կոտրել իհարկե այս կարծրատիպերը եւ բոլորովին այլ դրամադրվածությամբ սկսել առավոտներն ու լիցքավորվել այն էներգիայով, որն ուզում ենք մեզ ուղեկցի ողջ օրվա ընթացքում։ Այո, եւ մենք այս ամենի համար մեր տարբեր բանաձևերը ունենք, որոնցից մեկը իհարկե առավոտը սկսել համեղ սառը սուրճով։ Ես նախընտրում այս եղանակին սառը սուրճ, այո։ Եվ մենք վստահ ենք, որ Cafe Pelle brand-ը ճանաչում են սուրճի բոլոր սիրահարները, ավելի քան 50 տարի առաջ ձևավորված այս բրենդը առաջարկում է բրազիլական սուրճի հատընտիր հատիկներից պատրաստված ըմպելիք։ Cafe Pelle սուրճը կասիկե ընկերությանն է պատկանում, որ 1972 թվականին պայմանագիր կնքեց աշխարհահռչակ ֆուտբոլիստ Պելեի հետ եւ սուրճը անվանեց նրա պատվին։ Հայկական շուկայում Cafe Pelle-ն տասնամյակներ առաջ է հայտնվել ու միանգամից գերել հայ սրճասեր սպառողի սիրտը, որովհետեւ այն ունի հագեցած համ, հրապուրիչ բույր։ Մենք ձեզ ենք խորհուրդ տալիս օրը սկսել Cafe Pelle-ի հետ։ Սիրելի ուսադիտողներ, այսպես ներկայացնենք թեմաները, որի մասին խոսելու ենք, եւ այսպես Թեքեյան կենտրոնի ցուցասրահում վաղը գեղանկարիչ Հայաստանի Թեքեյան մշակութային միության անդամ Արա Հակոբյանի անհատական ցուցահանդեսն է, որի մանրամասները իհարկե կպարզենք մեր տաղավարում։ Այնուհետև տեսահոլովակի պրեմիերա կլինի մեր եթերում, երկչուհի Շուշան Գևորգյանը կներկայացնի Լեբլիբիջիների խմբերքը, տեսահոլովակը, որը ի դեպ մեր հաղթական երկերի տեսահոլովակային տրիլոգիայի 3-րդ երգն է։ Դե իհարկե մենք այսօր շատ բավական հետաքրքիր թեմաներ ենք ունենալու, բայց չեն կարող նաև չանրադառնալ մեր մնացած էջերին, մենք եւ հարցական սիրված էջերն են լինելու տաղավարում եթերում։ Եթերում եւ իհարկե բացահայտելու ենք օրվա բաղադրատոմ Սսաթենիկի հետ միասին, բայց մինչեւ բացահայտելը ներկայացնենք նաև մեր գործընկերոջը։ Bacon Product ընկերությունը հոգտանելով իր սպառողների մասին արտադրում է Aurora սպառման մսամթերքի լայն տեսականի։ Նրբերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնան ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի եւ ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Bacon-ը նրբերշիկների մեծ տեսականի առաջարկում կաթնային պանրով հորթի բավարարական։ Վստահ ենք, որ Bacon-ի նրբերշիկները կդառնան նաեւ դպրոցում ձեր երեխաների ինտիմիչման անբաժանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման նրբերշիկները հարմար են բազմակի օգտագործման եւ պահպանման համար։ Նրբերշիկների լայն եւ թարմ տեսականին կարող եք գտնել Երևանի գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ Bacon ֆիրմային խանութներում՝ Արտեմ Միկոյան 2/15, Վիկտոր Համբարձումյան 45, Դուրյան 37 եւ Կուսան Շերամի 57 հասցեներում։ Դե իսկ այս պահին արդեն տեղափոխվեք խոհանոց, որտեղ Սաթենիկը վստահ ենք շատ համեղ նախաճաշը պատրաստելու։ Բարի լույս, Սաթենիկ։ Բարի լույս, Սիմա, Արման, բարի լույս հավատարիմ հեռուստադիտողներ, 2:07-ին սկսում ենք միասին։ Արման ասեց, որ 2:07-ի օրը բոլորիս կողմից ինչ-որ կարծրատիպ կա, որ շատ ծանր օր է, դժվար է լինելու, հատկապես որ եղանակը մեզ խոստք է տալիս, որ անդրևներ է լինելու, օթերևութաբաները այդպես են ասել։ Մենք ունենք պայմանավորվածություն հավատարիմ հեռուստադիտողների հետ, որ ոչ մի տեսակի եղանակային փոփոխություն մեր մադրության վրա չի ալտում։ Ի վերջո ամեն ինչ հավատացնում եմ ձեզ եւ վստահ եմ, որ դուք էլ գիտեք այդ մասին, այստեղից է գալիս։ Եթե դու կարողանում ես այստեղ կարգավորել, սիրով, հանգստությամբ, ներդաշնակությամբ ձեզ սպառորել, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Իսկ 2:07-ի օրվա համեղ բաղադրատոմ սմիա նշանակ իր տեղում է։ Նույնիսկ հասցրել եմ շամպինյոն տեսակի սունկը մանր կտրատել, կտրատելուց հետո հիմա ես կտեղափոխեմ դիթայուղով տապակի մեջ, ի դեպ մի փոքր դիթայուղ եւ կարակ կա։ Համեմելու եմ Tonyan's Family Company-ի կողմից առաջարկված
համեմունքներով, որոնք բազմազան են։ Յուրօրինակ, քանի որ իմ ձեռքի տակ կա շերտավոր խմոր, նաև օգտագործելու եմ քնջուտը։ Այստեղ ես հիմա տուփիկի մեջ կլցնեմ եւ կասեմ ցիլի հերոստատիտողներին, որ քանի որ շերտավոր խմոր կա, քնջուտը օգտագործվում է հացաբուլկեղենի մեջ համ տեսք հաղորդելու։ Քնջուտի համը, եթե ուզում եք ավելի սուր լինի, պարզապես անհրաժեշտ է բովել։ Ահա, շերտավոր խմորը, քանի որ ինձ մոտ կտրատված վիճակում է, ես կտրատած մի փոքր կարանձնացնեմ, ձու եմ անկյունների վրա քսելու, եւ իհարկե երկու տեսակի պանիր կա իմ ձեռքի տակ, պարմեզան տեսակի պանիրը եւ հալած տեսակի պանիրը, շատ համեղ է լինելու, եւ համեմ եւ սամիտ, այնպես որ շատ պարզ բաղադրիչներ, բայց շատ համեղ, քանի որ ես հենց նոր ներկայացրեցի Tonyan's Family Company կողմից առաջարկված քնջուտը եւ համեմունքները, որոնք համեմելու եմ այսօրվա իմ համեղ ուտեստը, ամբողջ տեսականին կլինի ձեր էկրաններին, ես էլ սիրով ներկայացնեմ, ասեմ, որ չկա մի առավոտ, երբ չօգտվեմ այս համեմունքներից, ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը։ Համեմունքները բազմազան են։ Յուրօրինակ, ընկերությունը արտադրությունն ու փաթեթավորումը իրականացնում է Հայաստանում եւ ներկայացնում այս տեսականին Զրլատոյե ձեստը եւ Մասի սապրանքանիշերով։ Չմոռանամ ասել, որ արդեն հասանելի է Մասի սապրանքանիշի կրոպեղենը։ Իսկապես չեմ պատկերացնում Հոանոցային Երուսերը առանց այս թոհուբոհի, առանց այս համեմունքների։ Դե ինչ, գործընկերներս հասցրեցին վաղ առավոտյան վայելել կաֆե պելեն, պատմեցին պատմության մասին, ես էլ սիրով մի կում անեմ եւ շարունակեմ պատմությունը, ասեմ, իդեպ արթնացնում, զովացնում եւ թարմացնում եմ։ Իսկական յուրահատուկ համով բույրով օրակյալ սուրճը հենց նոր վայելեցի, նույնն էլ ձեզ եմ խորհուրդ տալիս։ Եվ զարմանալի չէ, քանի որ ընկերությունը սուրճի հատիկները հավաքելու, բովելու, մանրացնելու հատուկ եղանակ ունի, ինչի արդյունքում թունդ ընդգծված համով բույրով տպավորիչ բույրով սուրճը վայելում եմ, նույնն էլ ձեզ եմ խորհուրդ տալիս, եթե դուք եւս գնահատում եք բրազիլական սուրճը, անպայման նախընտրեք, վայելեք, եւ քանի որ առավոտ շուտ է, մենք էլ առավոտ ենք վայելում, արթնացնում է, թարմացնում է, զովացնում է։ Դե ինչ, ես արդեն ամեն ինչ ասված է, թարմությունը կա, հագնում եմ ձեռնոցս, անցնում եմ աշխատանքի, խոսքը սիրով փոխանցելով իմ գործընկերներին։ Հիմա Արման, խոսքը ձերն է, համերձեք։ Շնորհակալ ենք, Սաթիրի։ Մենք շարունակում ենք եւ այս մայր ներկայացնենք Mobile Center-ը, մայիսի 7-ից մինչեւ մայիսի 26-ը ներառյալ։ Գնիր, կանխիկ կամ ապարիկ տարբերակով Samsung Galaxy Z Fold 5, Z Flip 5 կամ Samsung Galaxy S24 շարքից ցանկացած սմարթֆոն եւ ստացիր Galaxy Tab A9 Wi-Fi 128 GB պլանշետը նվեր։ Պատվերներ կարող եք ամրագրել նաեւ առցանց www.mobilecenter.am կամ զանգահարել 015-70-00-00 հեռախոսահամարով։ Mobile Center, Samsung-ի պաշտոնական ներգրողը Հայաստան։ Սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես մենք արդեն հյուրասրահում ենք մեր սիրելի հյուրերը մեզ հետ միասին։ Վաղը մայիսի 14-ին Թեքեյան կենտրոնի ցուցասրահում կբացվի գեղանկարիչ Արա Հակոբյանի անհատական ցուցահանդեսը։ Այս յուրահատուկ ու սպասված ցուցահանդեսը արվեստասեր հասարակության համար հրաշալի առիթ է ներկա գտնվելու եւ վայելելու աշխարհի ամենատարբեր ցուցահանդեսներում ներկայացված կտավները։ Եվ այսպես մանրամասների մասին կպատմեն մեր հյուրերը, որոնց սիրով կներկայացնենք։ Տաղավարում են գեղանկարիչ, արվեստագիտության դոկտոր, պրոֆեսոր, Հայաստանի Թեքեյան Մշակութային միության անդամ Արա Հակոբյանը, բարի լույս, եւ արվեստաբան, արվեստագիտության տեխնացու Սյուզաննա Գրիգորյանը, բարի լույս, շնորհակալ ենք, որ եկել եք մեզ հյուր, եւ վստահ ենք, որ անհամբեր սպասում եք վաղվա ցուցադրությանը, բայց մինչ ցուցադրության մասին խոսել, եկեք մի փոքր խոսենք ձեր մասին, որպես գեղանկարիչ, ձեր անցած ուղու մասին։ Դե շատ ավելի դժվար է ինքդ իր մասին խոսելը, քան թե որոյցը մեկը ներկայացնի։ Ամեն դեպքում տվյալ դեպքում իմ ցուցահանդեսն է, սպարտավոր եմ երկու բառով ներկայացնել։ Իմ կարծիքով նկարչությունը ընդհանրապես արվեստը դա ապրելակերպ է։ Եվ ծնվել եմ մտավորականի ընտանիքում, աչքս բացել եմ, այսպես ասած, եւ տեսել եմ մեր օջախում միշտ մտավորականներ, կինոռեժիսորներ, նկարիչներ, դերասաններ, եւ բնականաբար այդ ազդեցությունը կրում ես։ Ապա դպրոցական տարիքից նկատեցին իմ մոտ ինչ որ մի շնոր եւ փորձեցին այն զարգացնել։
դարձա այն, ինչ որ կամ, դա արդեն մեր հանդիսատեսը, մեր այցելուները կհաստատեն, որպես նկարիչ որքան եմ, բայց շատ պարտավորեցնող է Թեկյա մշակութային միությունը ցուցադրվել այն առումը, որովհետև Թեկյա մշակութային միությունը այսօր հանրապետությունում ամենահեղինակավոր միություններից մեկն է մշակութային ոլորտում եւ պարբերաբար կազմակերպող ցուցահանդեսներ, այն էլ ժողովրդական նկարիչների հանրապետության ճանաչված արվեստագետների կողմից եւ այսօր իմ հերթն է։ Սա դուք ասում եք ոգևորված, ես կասեմ նաեւ հուզված եմ այդ առումով, վաղը կերևա կարծում եմ արդյունքը։ Ցուցահանդեսն է ձեր։ Գիտեք, արտասահման երկրներում շատ եմ մասնակցել, ունեցել եմ անհատական ցուցահանդեսներ, բայց ինձ համար ի մասնավոր կարծիքն է շատ ավելի պարտավորեցնող է հայրենիքում։ Հայրենիքում, որտեղ սա էկո միջավայր է եւ ես ունեցել եմ ցուցահանդես Հայաստանի ազգներություն նկարիչների միությունում, Հայաստանի նկարիչների միությունում, դա 14 թվականին էր, որից հետո հայաստանյան միջավայրում ընդամենը եւս մեկ ցուցադրություն է եղել անհատական, սա փաստային Հայաստանում երրորդ ցուցադրությունն է, երրորդ անհատական ցուցադրությունն է։ Արդյոք Վենետիկում ունեցել եք ցուցահանդես։ Ես գիտեմ, որ նաև Վենետիկի Գեղարվեստի Ակադեմիայում դասեր եք առել, իհարկե մինչև այդ մեզ մոտ Պետական Գեղարվեստի Ակադեմիայում։ Դա քիչ ինչ դասեր եք առել այնտեղ եւ ինչ է տվել ձեզ որպես արվեստագետ այս ընթացքը, այո, ուսումը այնտեղ։ Ինձ համար շատ այսպես նորարարական ասեմ կամ զարմանալի էր, երբ որ ես առաջի անգամ Վենետիկի Գեղարվեստի Ակադեմիա մուտ գործեցի եւ այնտեղի դասարանման մեթոդները լիովին այլ էր, տարբերվում էր մեզանից։ Իհարկե ավարտել եմ Գեղարվեստի Պետական Ակադեմիան Հայաստանի եւ այստեղ այն մոտեցումը պետք է բնորդին այսպես նկարի ակադեմիական սկզբունքը լիովին տարբեր էր Վենետիկյան դպրոցը, այսպես կարելի է կոչել, սակայն ամենևին չեմ թերագրատում ոչ Վենետիկյան, ոչ մեր ազգայինը եւ այդ դասընթացները, այո, իհարկե ինձ օգնեցին, որովհետեւ արվեստագետը առավել եւս կերպ արվեստի ոլորտի ներկայացուցիչը պետքա շրջագայը, պետքա տեստի։ Մենք ունենք այսօր դաշտ, դա համացանցով կամ չեմամ գրքի միջոցով ծանոթանալ, բայց այնինչ որ դու տեսնում ես իրականում, քո աչքերով դու այն ոչ թե արդեն տեսնում ես, այլ զգում ես։ Իհարկե, միանշանակ։ Իսկ դա որքանով է անդրադարձել ձեր աշխատանքների վրա եւ հիմնականում ինչ ժանրում եք ստեղծագործում։ Շատ դժվար հարց եք տալիս, որովհետեւ ժանրը, գիտեք, փորձում եմ աշխատել այնպես, ինչպես զգում եմ։ Լինում են արվեստի ոլորտում ներկայացուցիչներ, որոնք գտնում են հետարքի մի տարբերակ եւ այդ նույն տարբերակով կարծես տարիներ շարունակ նույնը նկարում։ Ինձ համար ամենաօր, ամեն առավոտ դա նորովի է եւ դա պայմանավորված է թե տրամադրությունից, եղանակից, թե քո նոր փիլիսոփայական հայացքներից եւ այդ իսկ առումով խուսափում եմ ժանրի, որովհետեւ ես մի այսպես վերագրում տամ եւ արվեստաբանները ավելի լավ կգնան։ Դե եկեք մի անգամից խոսենք վաղը։ Նախ ձեզ հանձնեմ հրավիրատոմսերը։ Շնորհակալություն։ Արդեն ցուցահանդեսի շրջանակներում հնարավորություն կունենաք գնահատելու, նաեւ ժանրային գնահատական տալու։ Ինչպես է ոգեշնչվում գեղանկարիչ Արա Հակոբյանը, որն է մուսան այն տարը, որից որ կարող եք ոգեշնչվել ու… Վաղը այցելուներից։ Ահա, այդպես էլ է լինում։ Իհարկե, որտեղ ինչպես երաժշտի մոտ, հանդիսատեսը, այդպես է նկարիչի մոտ այցելուն մեծ նշանակություն ունի։ Հանճարեղ Գյուստավ Կուրբեն իր անհատական ցուցահանդեսին այցելու չունեցավ։ Իր մայից հետո 50 տարի անց կազմակերպվեց եւս մեկ Կուրբեի անհատական ցուցահանդեսը եւ նույնպես այցելու չունեցավ, չէր գնահատվում ժամանակին այդքան եւ արվեստաբանները այն կոչեցին Կուրբեի երկրորդ թաղումը։ Այսինքն տեսեք, հանճարեղ արվեստագետները անգամ չեն ունեցել իրենց օրոք այցելուներ, բայց հիմա ժամանակները փոխվել են, բնական է արդեն դաշտը շատ է։ Արվեստը գնահատվում է կարծես թե ավելի շատ եւ պետք չէ սպասել, որպեսզի արվեստագետը մահանա եւ դարեր անց նոր գնահատվի աշխատանքը։ Արվեստագետը գնահատվի իր ժամանակներում, որպեսզի նաեւ դրականատեսը լինի, ես կարծում եմ, որով չլինի այն հայտնի խոսքը, որ
Արիսիր եմ։ Տիկին Գրիգորյան, հետաքրքիր է, իդեպ խոսեցինք նոր ժամանակներից, որպես արվեստաբան ինչպես եք գնահատում այսօր, խոսում ենք գեղանկարչությունից, մեր թեման այս պահին գեղանկարչությունն է, ինչպես եք գնահատում, օրինակ, լինում եք, առնչվում եք ուսանողների հետ, թե ակադեմիայում, թե տարբեր այսպիսի ցուցահանդեսների ժամանակ, ինչ վիճակ է այս պահին մեզ մոտ գեղանկարչության ոլորտում օրինակ։ Լավ հարցեր, առնչվում ենք ուսանողների հետ, որովհետև եւ պարոն Հակոբյանը Հայկական Պետական Մանկավարժական Համասանի Գեղարվեստական Կրթության ֆակուլտետն է, ես էլ համանուն Մանկավարժական Համասանի Արվեստի Պատմության ամբիոնն եմ ներկայացնում, երկուսս էլ դասավանդում ենք, առնչվում ենք նոր սերնդին։ Այն ինչպես է առնչվում։ Այո, շատ մոտիկից, շատ սերտ առնչվում ենք, տեսնում ենք նաև տենդենսների փոփոխությունը, բայց քանի որ բուհը ակադեմիական կրթություն է տալիս, միանշանակ մեր պահանջներ ուսանողներից սերտել ակադեմիականը։ Այնուհետև ակադեմիականի հիմքի վրա նրանք արվեստի որ տեսակը կնախընտրեն, կմնան հավատարիմ գեղանկարչության սկզբունքներին, թե կգնան դեպի թվային տիրույթ եւ կընտրեն կնախընտրեն այն ինչ հիմա շատ գրաֆիկ դիզայնինգ եւ այլն։ Գրաֆիկ դիզայնինգը եւ արվեստ արդեն թվային հարթակներում կընտրեն, դա իրենց որոշումը կլինի ուսումը ավարտելուց հետո։ Միանշանակ պահանջում ենք ակադեմիական աշխատելա ոչ, պահանջում ենք ակադեմիական կրթության հստակ սերտում։ Դասական հիմքներ, ճաշակի ձևավորում, ինչպես եք փորձում օրինակ ճաշակի ճիշտ ուղղորդել։ Ահա, ձևավորումը առհասարակ մարդու ճաշակի ձևավորման վրա կարևոր նշանակություն ունի արվեստը ու արվեստի մշակույթի հետ անդադ շփումը։ Մենք դա ապահովում ենք պարբերաբար այցելություններով թանգարաններ։ Միանշանակ արվեստը այն ոլորտն է, միայն խոսելը բավական չէ։ Ավելի լավ է մեկ անգամ տեսնել, զգալ։ Նկարչությունը նաև զգայական է, դա պետք է զգաս, տեսնելը դա նյութ չի միայն, դա նկարչի դրված հոգեկան ապրումներն են, զգացողություններն են, որն էլ արտահայտման տարբերակը գրողը գրում է բանաստեղծություն կամ որևէ պոեմի ձևով է դա ներկայացնում, գեղանկարիչը ներկայացնում է իր արվեստով, գեղանկարչությամբ։ Ինչպես դուք կարողացաք առանձնացնել այն նկարները, որը վաղը լինելու է ցուցահանդեսին, քանի որ պարոն Հակոբյանը նշեց, որ դուք օգնել եք այդ հարցում եւ քանի կտավ է ներկայացվել։ Մոտ 3 տասնյակ աշխատանքներ են ներկայացված։ Ինչ սկզբունքով է, հա՞։ Նկարչական նկարների ընտրության սկզբունքը կարելի ասել ավելի նոր ժամանակ, այսինքն հանդիսատեսին պարոն Հակոբյանի դիտորդի համար նոր գործեր են։ Ճիշտ այնտեղ կան ներկայացված արդեն դասական դարձած ստեղծագործություններ, որոնք նախորդ ցուցահանդեսին եւս շուրջ 10 տարի առաջ էր նախորդը ներկայացվել են, բայց այս ցուցահանդեսին արդեն նորովի, նոր գույներով, նոր կտավներով, ավելի նոր շրջանում կատարված աշխատանքներ կլինեն, դիտողը հնարավորություն կստանա նոր գործեր տեսնելու։ Իսկ պարոն Հակոբյանը հնարավոր է, որ վաղը փորձի մեկնաբանել իր աշխատանքները, թե պարզապես նայելու եք, թե քանի այցելու եկավ։ Եվ ինչպես արձագանքեցին յուրաքանչյուր կտավ։ Ի վիճած հիմա շատ արձական է, միջոցառումներին կոնֆետներ են հյուրասիրում, եւ վերջում հաշվում է, քանի կոնֆետ գնաց, ուրեմն այդքան այցելու է։ Այո, այո։ Դե մեկնաբանելը, գիտեք, ես ինքս արդեն ներկայացրեցիք, նաեւ արվեստագիտության դոկտոր եմ, այսինքն նաև առասպահում եմ արվեստաբանությամբ, բայց այս դեպքում ես փորձեմ համեստ ու զուսպ լինել ինտերնետ վիճակում եւ մեկնաբանումները Թող մեկնաբանեն այնպես, ինչպես կմեկնաբանեն իրենք։ Այո, այո, թե չէ շատ գլուխ կկովամ։ Այո։ Իսկ ցուցադրությունը արդյոք այլ երկրում պլանավորվում է, թե տարբեր քաղաքներում օրինակ այս պահին մենք ունենք առաջարկներ ցուցադրություն մասնավորապես Միացյալ Նահանգներում, բայց մենք դեռ այսպես բանակցությունների մեջ ենք պատկերասրանների հետ, ինչ առումով, որովհետև այստեղ նաև ծախսատար հարցեր կա, նաև ինչ ակնկալիքներ պետքա սպասվի, որովհետև միայն գնալ ցուցադրել փոքր ինչ-որ պատկերասրահում եւ դրանով կենսագրության մի տող ավելացնել, դա դեռ քիչ է, մենք պետք է հասկանանք դա ինչ արդյունք կբերի։ Այնպես որ չենք շտապում եւ մտածում ենք այդ հարցի շուրջ։ Հատկապես որ չենք շտապում, ինչքան կտևի ցուցահանդեսը։ 4 օր է լինելու։ Ներառյալ մինչեւ ամսի 19-ը, դեպ ամսի 18-ին թանգարանային գիշերն է, ցուցահանդրությունը նաեւ այսպես համադրված թանգարանային գիշեր միջոցառման շրջանակների հետ, այո, եւ ցուցադրությունը ներկայացված կլինի ամսի 14-ից մինչեւ 19-ը։ Բացումը վաղը տեղի կունենա,
Ժամը 14:00-ին։ Ահա, 14:00-ին, այսինքն ժամը 2-ից Թեքյան կենտրոնի ցուցահանդեսում Արա Հակոբյանի գեղանկարչության անհատական ցուցահանդեսն է լինելու, այնպես որ սիրելի արվեստասեր հեռուստադիտողներ, բաց չթողնենք, մենք անպայման լիահույս ենք, որ կանցնենք, շնորհակալ ենք, որ հյուրընկալվեցիք, հաջողություններ։Հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր եթերը եւ ներկայացնենք Tonyan's Family Company-ն, որ ներկայացնում է համեմունքների մեծ ու բազմազան տեսականի, որը ներկրում է աշխարհի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից։ Իսկ արտադրությունն ու փաթեթավորումներ իրականացնում է այստեղ։ Մենք իհարկե չենք կարող արդեն պատկերացնել Սաթենիկի յուրաքանչյուր ուտեստ առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonyan's Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաև կրուպեղենի մեծ տեսականի մասիս ապրանքանիշով։ Իսկ հիմա իսկական ժամանակն է տեղափոխվելու խոհանոց, որովհետև Սաթենիկը շատ հետաքրքիր նախաճաշը պատրաստում եւ պատրաստ է նաեւ մանրամասները ներկայացնելու, թե ինչ է ավելացնում, ինչ է հանում, ընթացքում պատրաստման ընթացքը այս պահին մեր եթերում։ Սաթ, այո Արման, հիմա շնորհակալություն խոսքը փոխանցելու համար, իսկապես ճիշտ պահն է, որպեսզի խոհանոց վերադառնանք, քանի որ հենց նոր դուք ներկայացնում եք Tonyan's Family Company կողմից առաջարկված բազմազան համեմունքները, հիմա այդ բազմազան համեմունքները շատերը կտրել են, շատերը թողել են, որպեսզի միասին կտրատենք, պատրաստելու եմ ավանդական չիպս, բոլորիս կողմից սիրված, երբ որ գործընկերներից ասացի չիպս պատրաստեմ, բոլորը մի համուր ուժով այո, քանի որ մենք շատ սիրում ենք։ Սև պղպեղ կավելացնեմ այստեղ, ավելի ավելացնեմ, կկծուի դեպ պղպեղ է, սխտոր, սխտորի փոշին, ահա, չեմ վախենում, իդեպ մենք ունենք կարմիր ապխտած կծու պղպեղ, ես հաճախ օգտագործում եմ, բայց այսօր էլ ուզում եմ կարևորել, ոչ միայն քաղցր պապրիկա կա, ոչ միայն կծու պղպեղ կա, այստեղ մենք ունենք նաև Tonyan's Family Company կողմից առաջարկված ապխտած կարմիր կծու պղպեղ, հիշում ենք արտաքին տեսքը եւ գնում ենք, կարող եք ձեռքի տակ ունենալ եւ հաճախ օգտագործել, օրիգանոն ես չեմ մոռանում եւ իհարկե չենք մոռանում ձիթայուղի մասին, որ ձիթայուղով ավելացնելու եմ, այստեղ նաև իմ ձեռքի տակ կա նման պղպեղներ, որոնք ինձ թվում է տրամադրություն են բարձրացնում, վարդագույն հատիկավոր, ես սա կթողնեմ, բաց կանեմ այն ժամանակ, երբ որ արդեն պատրաստ լինի շրտավոր խմորով, սնկով համեղ կերակուրը, որպես զարդարանք այսօրվանը այս վարդագույնը կօգտագործեմ, իհարկե չեմ ուզում անդրադարձ չկատարել այս մի տարբերակի վրա, այսօր գնել կարմիր պղպեղ, հիշեցում, տեսնում եք, այստեղ պապրիկա, քաղցր աղացած եւ այստեղ մայրիկ, դա մայրիկի կողմից է, հետաքրքիր լուծում են իրենք գտել, ինձ թվում է տարբերվող տարբերակ է, սա էլ կխնդրեմ, որպեսզի գնելուց ուշադրություն դարձնեք եւ գնեք, քաղցրն է, հանգիստ կարող եմ ավելացնել, չվախենամ կծվությունից։ Դել սա էլ նույն արդեն փակ ապխտած տեսակն է, որը ես բացարեցի եւ կտրատեցի։ Հիմա կավելացնենք ձիթայուղը, հասցրել եմ նաեւ մանր-մանր կտրատել իհարկե գործընկերներիս օգնությամբ ավանդական լավաշը կտրատեցինք, հիմա ես սենց լավ կխառնեմ եւ հենց այստեղ կխառնեմ եւ կդնեմ, հետո անդրադարձ կկատարենք շրտավոր խմորով ուտեստին, որը արդեն կիսատ եմ թողել, գրեթե պատրաստ է։ Իդեպ, քանի որ բարձր ջերմաստիճանի տակ է դրված ջերոցը, մենք կարող ենք շատ արագ պատրաստել չիպսերը, գտալ չուզեցի անեմ, որովհետև միևնույնը այս ամենը ես հիմա ձեռքով, ձեռնոցով ավելի ճիշտ անդրադարձ եմ կատարելու, շատ չեմ ուզում անել, այսինքն վրան չեմ տարածում այսպես, ձեռքով վերցնում եմ, տրորում եմ, որ շատ չլինի, շատ արագ է լինելու, նորից եմ նշում, քանի որ բարձր ջերմաստիճանի տակ է, իհարկե խառնել է պետք, երբ որ չիպսը դնում ես համասեր, որպիսի ստացվեն, եթե նկատում եք, նույնիսկ կտրատած լավաշներն եմ ես առանձնացնում ձեռքով, որպիսի բոլորն էլ հավասարաչափ համեմվեն, կարծում եմ բավարար է, մի քանի հատ էլ էստեղ սպիտակ հատված է դեռ մնացել, մի քանի հատն էլ էսպես կտրորեմ եւ արդեն կարող եմ տեղափոխել ջերոցի մեջ,
Ձեռնոցը հանեմ։ Հասկացեք, ինչի ձեռնոցով արեցի։ Նույնիսկ գթալ չկեղտոտեցի։ Այսպես։ Եվ արդեն միասին կպատրաստենք ուտեստը, հիմնական։ Դնեմ այստեղ, որ ինձ չխանգարի, երկրորդ ձեռնոցը հագնեմ։ Եվ ասեմ, թե ինչ եմ արել, քանի որ իմ ձեռքի տակ կա շերտավոր կտրատած խմոր, դուք կարող եք հանգիստ, եթե ընդհանուր խմորն եք վերցրել կամ ձեր սառցե խցիկում կամ ընդհանուր տարբերակը, հոգ չէ, կարող եք ամբողջությամբ բացանել և այսպես կտրատել։ Ինչ եմ արել, ոչ սուրդանակը վերցրել եմ, այստեղից կողքերը նշան եմ արել, առանձնացնում եմ հատված, դա ձուն կսելու համար եմ նախատեսել, նորից եմ գրգրում, կարող եք ամբողջական տարբերակով իհարկե օգտվել։ Եվ պատառաքաղով փոքր-փոքր անցքեր ենք անելու, քանի որ մենք ունենք սերուցքային ծանր տեսակի պանիր, ինչ եմ ասում ծանր, քանի որ շերտավոր խմորի վրա այս տեսակի պանիրը լցնենք, քերիչով անցկացրածը չէ, ինքը ավելի ծանրացնելու է, չի թողնելու, որպեսզի խմորը ուրճի, իսկ շերտավոր խմորը ուրճելու հատկություն ունի։ Այսա անցքերը թույլ կտան, որպեսզի ինքը հանգիստ կարողանա եփվել և բարձրանալ իր չափով իհարկե, քանի որ դեռ վրան մենք դնելու ենք շամպինյոն տեսակի սունկը։ Ես այստեղ կդնեմ, լավ, սա այսպես, ձուն կկոտրենք, ափսնել եմ պատրաստել արդեն մեկ ձու, արդեն դուք ինքներդ որոշեք, ձուն եք օգտագործում ամբողջական, թե միայն դեղնուցը, ես ամբողջականն էլ հենց կօգտագործեմ։ Ահա, եթե նկատեցիք, նույնիսկ պատառաքաղ չօգտագործեցի, անմիջապես հենց վրցնով հարեցի։ Այստեղ կդնենք, բերեմ առաջ, որ ավելի հարմար լինի, երևի ձեզ տեսանելի լինի։ Այս մեկը պատառաքաղով չեմ անցկացրել, կանեմ։ Այս պահին կուզեմ խոսել, սիրելի հեռուստատեսողներ, պատմել շամպինյոն տեսակի սնկի մասին, իհարկե ոչ միայն հենց շամպինյոնի, ասեմ, որ երկու մասի են բաժանվում գիտնականները, ովքեր ասում են, ծանրամարս է սունկը, չի կարելի ուտել, քնելուց առաջ, իսկ մյուս մասը ասում են շատ թեթև է, կալորիականություն չունի, կարող եք հանգիստ ձեր սննդակարգումներ առել, նույնիսկ այն դեպքում, երբ որ ուզում եք քաշի նվազեցում ունենալ։ Ես ավելի հակված եմ երկրորդ խմբի գիտնականների ուսումնասիրության կարծիքին, որովհետև իսկապես շատ քիչ կալորիականություն ունի և դյուրամարս է, և նույնիսկ այսպիսի մի հետաքրքիր պատմություն էլ ասեմ, նրանք, ովքեր սունկը հավաքում են, խորուրդ չեն տալիս սունկը լվանալ, գուցե հիմա մենք միանգամից ասենք ինչ եք խոսում, Զաթենիկ ջան, ոնց սունկը կարելի է առանց լվանալու օգտագործել մեր սնունդի մեջ, այո, նրանք խորուրդ են տալիս սունկը հողը վրան թափ տալ, չլվանալ, որովհետև ասում եմ լվանալու դեպքում իր օգտակար ամբողջական այդ հատկությունները երբ կորցնում են, դե հիմա նրանք ասում են, մենք արդեն որոշում ենք, թե ինչպես պետք է անենք, այսպես փորձեցի տեղավորել, հիմա եկեք ձուն առաջինը անեմ, հետո արդեն կշարեմ հերթով պանրի տեսակները, ըհը, իհարկե թվում է, թե ժամանակատար է, բայց չէ, եթե ունեք արդեն իսկ սենյակային ջերմաստիճանի շերտավոր խմոր, իդեպ միջուկը, որը ես այսօր շամպինյոն տեսակի սնկով եմ պատրաստում, ցանկացած տեսակի միջուկ կարող եք օգտագործել, օրինակ, բեկոնի կողմից առաջարկված նրբերշի կլինի, խոզապուխտը լինի, ֆիլեն լինի, քանի որ ես այս պահին ներկայացնում եմ բեկոնը, խոսում եմ այդ մասին, հենց հիմա ձեր էկրաններին կհայտնվի, ես էլ սիրով կարող եմ ներկայացնել, ասել իսկապես տեսականին լայն է, և դուք կարող եք ցանկացած տեսակ գնել և օգտագործել համեղ կերակուրների մեջ։ Բեկոն պրոդուկտ ընկերությունը հոգ է տանում իր սպառողների մասին և արտադրում է առօրյա սպառման մսամթերքի լայն տեսականի։ Նրբերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնան ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի, ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը նրբերշիկների մեծ տեսականի առաջարկում, կաթնային, բանրով, հորթի, բավարական, վստահ ենք, որ բեկոնի նրբերշիկները կդառնան նաև դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման, նրբերշիկները հարմար են բազմակի օգտագործման և պահպանման համար։
Եվ իհարկե, այս լայն տեսականին դուք կարող եք գտնել Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37, Գուսանշտերամի 57 հասցեներում։ Եվ իհարկե Հայաստանի Հանրապետության ցանկացած սուպերմարկետում դուք կարող եք գտնել այս տեսականին, որը ձեր էկրաններին էր։ Ես ինչպես խոստացել էի, որ հաշվի տրոպեների ընթացքում մեր տնական չիպսերը պատրաստ կլինեն, հավատացնում եմ ձեզ, արդեն պատրաստ է։ Սա այսպես, որովհետև բարձր ջերմաստիճանի վրա էր ջերոցը դրված։ Սա կթողնեմ այստեղ եւ իհարկե կհակնեմ ձեռնոցը, կշարունակեմ ուտեստի պատրաստումը։ Իդեպ ես օգտագործում եմ սերուցքային պանիր, բայց դուք սերուցքային պանրի փոխարեն կարող եք, օրինակ, ինչու ոչ, օգտագործել աշտարակ կաթի թթվասերը։ Այս նույնը փոխարենը պանրի կարող եք շատ հանգիստ աշտարակ կաթ օգտագործել։ Այս պայն ձեր էկրաններին է աշտարակ կաթի ամբողջ տեսականին, ես էլ սիրով ներկայացնեմ աշտարակ կաթ ապրանքանիշը։ Շուրջ 30 տարի կաթնամթերքի շուկայի առաջատարներից է։ Ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը։ Աշտարակ կաթը ունի կաթնամթերքի, պանրի, պաղպաղակի լայն տեսականի։ Ընկերության համար առաջնայինը սպառողների առողջությունն է։ Այդ իսկ պատճառով վերջինս որդեգրել է առողջ սնունդ, առողջ սերունդ կարգախոսը։ Աշտարակ կաթ, սարի կաթի ուժը։ Այնպես որ դուք ինքներդ կարող եք որոշել սերուցքային պանիր եք անում, թե աշտարակ կաթի կողմից առաջարկված թթվասերն եք այստեղ լցնում։ Դե իհարկե վերջում, երբ որ պատրաստ լինի, ամբողջական ես սենց կտարածեմ, մեզ անհրաժեշտ է նաև պարմեզան տեսակի պանիրը, որը քերիչով, մանր քերիչով անցկացնելու եմ եւ ամբողջական տարածեմ։ Շատ համեղ նախաճաշեմ առաջարկում, հագեցնող մեր ածխաջուրը ապահովելու է շերտավոր խմորը, առավոտյան կարող եք ուտել։ Իսկ իհարկե քիչ կալորիականությամբ ունեցող համեղ սունկը կապահովի ձեր վիտամինային մի փունջ, վիտամինները, քանի որ այնտեղ նաև օգտագործել եմ ես սամիթ, համեմ եւ մի փոքր ձիթայուղ կարակ։ Հիմա ես այստեղ կանցկացնեմ նաև սա։ Եվ իհարկե մենք խոսեցինք ամեն ինչի մասին, համեղ սնունդի, կերակուրի մասին, խոսենք նաև աղանդերի մասին։ Հիշում եք, չէ՞, որ մենք ունենք գործընկեր, որի անունն է Դարուինք, առաջարկում է մեզ 4 տեսակի համեղ կարմելիտայի թխված կաբլիտները։ Նրանք 4-ն են, տարբերակները հիմա ձեր էկրաններին է։ Ասեմ, հավատարիմ մնալով իր սկզբունքներին, Դարուինք ընկերությունը այսօր սպառողին ներկայացնում է իր նոր արտադրանքը։ Կարմելիտա թխված կաբլիտը, որը գեղեցիկ փաթեթավորմամբ արդեն վաճառքում է 4 տարբեր համերով։ Կարմելիտայի հիմնական բաղադրիչը դա վարսակն է, որը համադրված է չամիչով, պնդուկով, գետնանշով, կտավատի քնջուտի սերմերով։ Թխված կաբլիտները այս բաղադրության շնորհիվ բարելավում են մաշկի որակը եւ նպաստում քաշի կորստին։ Կարմելիտան արդեն հասանելի է բոլոր սուպերմարկետներում։ Գրեթե ինձ անելու բան չմնաց այստեղ, մնում է, որ վրան արդեն լցնեմ այս տարբերակը պատրաստված։ Եթե իդեպ ավելանա շամպինյոն տեսակի սունկը, ես մի փոքր Donyans Family Company կողմից առաջարկված գուցե օգտագործեմ ապխտած պղպեղը, քանի որ ինձ թվում է համահունչ կլինի, եթե մնա, եթե ոչ, ապա կարող եք այլ կերակուրի մեջ օգտագործել։ Եվ երկե չենք մոռանում, որ սունգը իր տեսակով սվունգի նման է, արագ ջուրը զրկվում է, ջրազրկվում է եւ մնում է այնքան, որքան անհրաժեշտ է։ Դրա համար, երբ որ գնում եք սունգ, նկատի ունեք որևէ կերակուր պատրաստելու, շատ գնեք, 1 կիլոգրամից գրեթե մնում է կեսը։ Ահա, եւ իհարկե չենք մոռանում երկու գույնի քնջուտները, որոնք ես առանձնացրել եմ, եւ հիմա սև եւ սպիտակ քնջուտներն էլ կանցկացնեմ այստեղ։ Վրան գեղեցիկ է լինելու շատ։ Մի կողմը կանեմ սևը, մյուս կողմը կանեմ սպիտակ, եւ աչքի համար է գեղեցիկ լինելու։ Շատերն են ասում, չէ, եթե աչքը շոյում է, ախորժակը անմիջապես բացվում է։ Հիմա աչք շոյող կերակուր կփորձենք պատրաստել միասին։ Այս կողմը սպիտակը, հակառակ կողմը կանենք արդեն սևը։
ինչպես իրենք են ասում, օգտակարությունը բացվում է բովելու ժամանակ, քանի որ մենք դնում ենք ջերոց, անդրաժեշտություն չկա առանձին թավայի մեջ բովել, հետո նոր մատուցել կամ սնունդի մեջ օգտագործել, այնպես որ այդ տարբերակն էլ է մտածված, որ ժամանակի կորուստ չունենանք, կարողանանք ժամանակի մեջ տեղավորվել։ Սա կհասնեմ, ինձ թվում է ամբողջը տարածված, այո։ Հիմա հավասարաչափ լցնեմ, հետո արդեն բաշխեմ։ Եթե նկատեցիք, մեկ տուփ սերուցքային պանիրը օգտագործեցի ամբողջական, ոչինչ չմնաց։ Սա այսպես հավասար բաժանում եմ։ Երկերիչով կանցկացնեմ արդեն պարմեզան տեսակի պանիրը։ Ինձ մոտ եմ դրել, այս մաներով կանցկացնեմ անպայման, որ հավասարաչափ լինի։ Մաներով պարմեզանը ճիշտ է ամեն դեպքում։ Եթե ընտրությունը իհարկե ձերն է, դուք կարող եք խոշորով անցկացնել։ Ես միշտ տանը ունենում եմ շերտավոր տեսակի խմոր, որովհետև անհրաժեշտության դեպքում շատ արագ ցանկացած միջուկով կարողանում ես պատրաստել, հրամցնել թե տանանդամներին, թե այդ պահին անսպասելի հյուրերին, իհարկե սիրելի հյուրերին, այնպես որ դուք էլ իմ խորհրդին հետևելով կարող եք ունենաք սառցե խցիկում։ Պանիրը անելուց հետո իհարկե քունջուտնել եմ ամբողջական անելու, նոր տեղափոխեմ ջերոց։ Այս երկուսն արեցի, բայց մի քանիսը դեռ մնացել են, սպասում են, որ ես իրենց էլ ավելի գեղեցկացնեմ, ձևավորեմ։ Երևի հասկանալի էր, չէ՞, ինչի համար ես մաներ քերիչով արեցի։ Խոշորը շատ է լինում, մանրի դեպքում հասկացել են, որ շատ չի օգտագործվում, որովհետև շատ պանրի դեպքում լինում է, ծորում է։ Այստեղ եմ փորձս ձեռք բերել, դա էլ ասեմ։ Հիմա սև քնջուտը կանենք, եկեք ես ավելի լավ ասենց մեկ պտխունց վերցնեմ, ինձ այդպես ավելի հեշտ է աշխատելը։ Գրեթե վերջին շտրիխներն են մնացել, որպեսզի միասին դա էլ անենք և իհարկե տեղափոխենք, ուղարկենք ջերոց, բայց ջերոց ուղարկելուց ես անմիջապես ջերմաստիճանը իջեցնելու եմ 180 աստիճանի տակ, ոչ բարձր, որովհետև սկզբում միացնում եմ, որ արագ տաքանա, իսկ շերտավոր խմորի առհասարակ ուտեստների համար ցանկալի է, որ լավ նախապես տաքացված լինի, որովհետև եթե նոր ես միացնում, շերտավոր խմորը լխկում է, չի հասցնում ամբողջական եփվել։ Ահա, սա էլ վերջինը մնաց, և սևը, իդեպ շատ գեղեցիկ է լինելու, ինձ մնում է տեղափոխելուց հետո չիպսերը մատուցման ափսեի մեջ տեղափոխեմ, ուշադիր լինեմ, որ հանկարծ չվառվի, և իմ խոհանոցը կարգի բերեմ։ Այսպես, իմ կողմից ամեն ինչ կասցես, թե արված է, սիրով խոսքը փոխանցեմ Սիմային և Արմանին, որպիսի նրանք շարունակեն մեր հյուրերին հյուրընկալել, ես էլ ինչպես խոստացա իմ թողուբուհո խոհանոցային, կարգի բերեմ։ Համեցեք, խոսքը ձերն է։ Շնորհակալ ենք Սարհենիկ, համեղ նախաճաշ պատրաստելու համար, դու գիտես, որքան շատ ենք մենք սիրում խմորային առավոտներ։ Ինչևէ, շնորհակալություն և շարունակում ենք այս պահին ներկայացնենք մեր գործընկերոջը, Աշտարակ կաթ ապրանքանիշը, շուրջ 30 տարի կաթնամթերքի շուկայի առաջատարներից է։ Ընկերության բարձրորակ մթերքը նպաստում է առողջ սերնդի ձևավորմանը։ Աշտարակ կաթը ունի կաթնամթերքի, պանրի և պաղպաղակի լայն տեսականի։ Ընկերության համար առաջնային է սպարողների առողջությունը։ Այդ իսկ պատճառով վերջինս որդեգրել է առողջ սնունդ, առողջ սերունդ կարգախոսը։ Դե մեզ մնում է միայն այս պահին ևս մեկ փոքրիկ դադար ունենալ և իհարկե… Դե փոքրիկ դադարը երևի դու նկատի ունեիր, մեզ համար է դադար, իսկ հեռուստադիտողը դիտել է հարցական էիջը, այո։ Հեռուստադիտողի համար դադար, Բարի լույս Անահիտ, փողջույն, մեզ հետ անկեղծես չէ լինելու։ Շատ։ Հրաշալի։ Մշտական ատամիցավ, թե ամեն առավոտ մշտական տունը վերանորոգող հարևաններ։ Ամեն առավոտ մշտական տունը վերանորոգող հարևաններ։
$1,000,000 դիմաց ելույթ սաունայում, թե անվճար ելույթ Գրեմիի բեմում։ Անվճար ելույթ Գրեմիի բեմում։ Կիսամերկ տեսահոլովակում, թե հագուստով թութքի մոմիկի գովազդում։ Ոչ մի տեղ, պիտի պարտադիր պատասխան ընտրեմ։ Աստված իմ, ես տենց հարցի առաջ չեմ կանգնի իմ կյանքում, ուսամ չեմ է կանգնի։ Մեկ տարի առանց ինտիմ կյանքի, թե առանց ինտերնետի։ Առանց ինտերնետի։ Ճակատին փոքրիկ դաջվածք, թե ամբողջ մարմնի վրա մեծ կենգուրու։ Մեծ կենգուրու դաջվածք, թե այո։ Ճակատին փոքրիկ դաջվածք։ Անահիտ ջան, ամուսինը տորերով գուլպաները չփոխի, թե անդրավարտիկը։ Գուլպաները։ Մի տարի տնային կալանք, թե մեկ ամիս դաժան բանտում։ Մեկ տարի տնային կալանք։ Սող կուտես ռոմանտիկ հանդիպումից առաջ, թե սխտոր գործնական հանդիպման գնալիս։ Սող կուտեմ ռոմանտիկ հանդիպումից առաջ, թող տուժի մտերիմը։ Ուզես լինել շատ հարուստ պապիկ, թե գեղեցիկ կազմվածքով, բայց աղքատ աղջիկ։ Գեղեցիկ կազմվածքով, աղքատ աղջիկ։ Ունենալ մաս թողնող շուն, թե իր զուգարանի տեղը այդպես էլ չսովորող կատու։ Մաս թողնող շուն։ Երշների շատ շատ եմ սիրում։ Անահիտ, մեկ ամիս անմարդաբնակ կղզում Արոն Կոմեդիի Սերգեյի, թե Քիմ Քարդաշյանի հետ։ Ինչ ընտրություն է, իսկ դու Սերգեյ տեղյակ այդ ընտրության մասով Քիմ Քարդաշյանի։ Շատ մեծ քիթ, թե շատ մեծ ականջներ։ Շատ մեծ սեր, շատ մեծ, շատ մեծ, ես ինչ արծա, լավ, թող լինի ականջներ։ Մեկ ընդմիշտ կհրաժարվես մսից, թե շոկոլադից։ Մսից։ Ամբողջ օրն անցկացնել երկու համար փոքր կոշիկներով, թե երկու համար փոքր կրծկալով։ Երկու համար փոքր կրծկալով։ Ամեն ամիս աշխատավարձը կարտոֆիլով, թե կծու աջիկայով։ Կծու աջիկայով, սիրում եմ շատ կծու։ Հարսանիքիդ խորովածը վառեն, թե տորթը շուրտան։ Տորթը շուրտան։ Մեկ ամիս բոլորին ցանկացած պարագայում ասել այո, թե ոչ։ Այո։ Ամուսինդ ամբողջ գիշեր խրացնի, թե միշտ ուտելիս ճպճպացնի։ Ամբողջ գիշեր խրացնի, բայց այդ ուտելուց ճպճպացնելը չէ էլի, չեմ դիմանալ։ Դժվար էին հարցականները։ Դժվար էին, որովհետև շատ նենց անսպասելի հարցեր են, բաներ կա, որ ինձ այդ կյանքում չի կատարվի, չի է կատարվի ու պատասխանել ի վերջո ինչ-որ հարցի, բարդ էր, բայց հաղթահարելի սա էլ արեցի էլի, իսկ այո միշտ կասեմ, որովհետև ինձ թվում է ինձ առաջարկող բաները ավելի շատ այո են, էլի, քան ոչ, մարդիկ ինձ ճանաչում են, հոծ ձեր նման բլից հարցում կասմողներ չէ։ Սիրելի հեռուստատեսողներ, շարունակում ենք մեր եթերը եւ ունենք իհարկե պրեմիերա մեր եթերում, բայց ինչ ներկայացնելը տեսահոլովակը իհարկե որպես այդպեսին ներկայացնեմ, թե ինչի շուրջ ենք զրուցելու։ Երգչուհի Շուշան Գևորգյանը խոստմանը համաձայն ներկայացրեց հաղթական երգերի տեսահոլովակների տրիլոգիայի արդեն երրորդ երգը, Լեբլեբիջիների խմբերքը, որի պրեմիերան կլինի հենց այսօր մեր զրույցի ընթացքում, իսկ երգչուհին Շուշան Գևորգյան մեջ տաղավարում է։ Բարի առավոտ։ Բարի Շուշան, շնորհակալ ենք, որ եկել եք մեզ հյուր, շնորհավորում ենք ձեզ ձեր աշխատանքի կապակցությամբ, որ իհարկե դիտելու ենք մեր եթերի ընթացքում, բայց մինչ երրորդ հատվածին անցնելը մի փոքր խոսենք այդ տրիլոգիայի մասին, ինչպես նա ստեղծվեց, ինչպես գաղափարը ծնվեց։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հնարավորության համար, որովհետև այսօր, ինչպես գիտենք, մեր ժողովրդը հաղթական երգի կարիք շատ ունի եւ այս պահին լուսաբանել այս տեսահոլովակների շարքը շատ ողջունել է նաև մեր հանդիսատեսի ու հեռուստադիտողի կողմից, այնպես որ շնորհակալ եմ շատ։ Իսկ ինչ վերաբերում է գաղափար, ինչպես ծնվեց տրիլոգիան ստեղծելու, 2020 թվականին ես Մոսկվայում էի գտնվում, իմ ընկերների հետ մենք պատրաստում ենք մեր համերգին, շատ այսպես անհոգ, անվրդով պատրաստում ենք եւ դեռ չգիտենք ինչ է լինելու մեզ հետ եւ 2020 թվականի սեպտեմբերին, երբ տեղի ունեցավ այն ողբերգական իրադարձությունը մեր ժողովրդի հետ, կարելի ասել հիմնովին փոխեց մեր ծրագրերը։ Ճիշտ է, մենք նախատեսում ենք, որ համերգում անպայման պետք է լինեն մեր հայրենասիրական չքնաղ երգերը, սակայն ժամանակագրության առումով մտածում ենք, դա մի քիչ ավելի ուշ պետք է լինի։
Մենք Մոսկվայում իհարկե ամեն կերպ փորձում ենք օժանդակել մեր զինվորներին եւ նաեւ այն մարդկանց, ովքեր թիկունքում են, ամեն կերպ գիտեք սփյուռքը ինչքան է ինքնել աշխատել եւ ինչքան սրտացավ էր, բայց ես որպես ստեղծագործող մարդ հասկանում եմ, որ այդ ամեն ինչը կարծես թե քիչ է, ինչ որ չէ, որ մենք ինչ որ բան ենք ուզում ասել, ինչ որ կերպ մեր էմոցիաները տեղ հասցնել, եւ զարմանալիորեն ես չէի պատկերացնում, որ մենք կարող ենք այդ օրերին երկել մահվան մասին, տխուր երկեր երկել հակառակը, ես մտածում եմ այնպիսի բան պետք է ներկայացնենք, որ մեր զինվորները, զինվորականները լսելով էլ ավելի հաղթական ոգով մղվեն հայրենիքի պաշտպանությանը։ Եվ իմ գործիքավորող, իմ լավ բարեկամ Արման Փահլևանյանին ասացի, Արման, հիմա այսպես մեր ծրագրերը մի կողմ ենք թողում, Սարդարապատ երգին պետք է անդրադառնանք, ու առհասարակ արի այսպես հաղթական երգերի շարք անենք։ Արմանը մեծ սիրով իհարկե համաձայնեց եւ ասել, որ Սարդարապատ երգը ինքը հիմնականում երգել է կամ երգչախմբով, կամ տղամարդիկ են երգել։ Մի քիչ այսպես անսպասելի էր այդ ընտրությունը, բայց ես կարծում եմ, որ երբ դու ունենում ես այդ ապրումները, կապ չունի, երգիչ ես, թե երգչուհի, ինքը սերը կապ չունի։ Մի խոսքով, մենք Սարդարապատը մոտեցումն այլ է։ Այո, Սարդարապատը ձայնագրեցինք ու ձայնագրել ենք նոյեմբերի 7-ին։ Ես որ հիշում եմ, ինչ ապրումներով եմ երգել, մեր հնչյունային ռեժիսորը, ով ձայնագրում էր, ռուս էր, այսպես զարմացած լսում ու նայում է ինձ, որովհետև այդքան էմոցիաների տարավ երևի չէր սպասում։ Շատ կապունի, թե ինչպես է մատուցվում։ Այո, ասում է, հանգիստ, ասում է, ապարատուրան չի դիմանում։ Այդպես, հետո որոշեցինք, եթե անկեղծ ասեմ, մենք հաղթական երգեր շատ չունենք, ցավոք, եւ ժամանակն է սխալ ուղղելու, կարծում եմ, դիմենք մեր երգահաններին։ Շուշան, տարբերվում են, չէ, հաղթական երգերը հայրենասիրական երգերից։ Որովհետև հայրենասիրական երգեր կան, որոնց մեջ օրինակ էներգետիկան որպես այդպեսին ողբն է, լացը, դրաման եւ դրա ինչպես ասում են կարմայի նորից փոփոխ, այո, վերադառնում է անընդհատ, այսինքն ինչ դավանում ես, ինչ մատուցում ես, ինչ երգում ես, դա վերադառնում է, բայց կարող է նաեւ միտված լինել հայրենասիրությանը։ Տարբերվում է արդյոք, չէ՞։ Միանգամայն ճիշտ է, տարբերվում է, այսինքն կան հայրենասիրական երգեր, որոնք պատմում են մեր ցավի ու մեր պարտությունների մասին, որը էլի բնական է։ Հա, բնական է, որովհետև մենք անցել ենք այդ ճանապարհը, մենք չենք կարող մեր պատմության վրա խաչ քաշել։ Իհարկե։ Ես օրինակ այս պահին հիշեցի, մենք համերգի, որ պատրաստվում ենք, մի երգ ունենք Ագուլիսի քաչ պատանին, ու այսպես է սկսում, Ագուլիսի քաչ պատանի մահվան լուրը ով պիտի տանի։ Գիտեք, մի կողմից Ավետիսի լուրը տանի, չէ՞։ Մի կողմից չենք կարող չերկել այդ երգերը, որտեղ դուք պատկերացնում եք հայոց հազարամյա պատմության ընթացքում ինչքան այդպիսի նվիրյալներ են ունեցել ու շնորհիվ պահվել է այս հողը, բայց այս պահին կարծում եմ եւ հուսով եմ մեր հեռուստադիտողն էլ կհամաձայնի, որ հաղթական երգերի ժամանակ է։ Այո, այո։ Այդպես, ուրեմն Սարդարապատը ներկայացրինք կրկին ձեր եթերում, հետո Բաշ ապարանի ճակատամարտին նվիրված ապարան երգը, եւ տրիլոգիայի երրորդ մասը Լեբլեբիջիների խմբերքը։ Այո, որը հենց հիմա կլինի եթերում պրեմիերա, սիրելի հեռուստադիտողներ։ Գիտե, ովքեր են եղել ձեր կողքին այս ամենը իրականացնելու հարցում, տեսահոլովակը նկարահանելու գործիքավորում, իդեպ գործիքավորումը շատ հետաքրքիր էր ինչում, իդեպ տպավորությունը, որ ֆիլմից հատված է։ Այո։ Շնորհակալություն հարցի համար, որովհետև դա շատ կարևոր հարց է, թիմը, ում հետ ես դու աշխատում։ Ովքեր են եղել ձեր կողքին թիմը։ Գիտեք, ես համոզվել եմ, որ կարևորը ոչ միայն որ քո կողքի մարդիկ պրոֆեսիոնալ լինեն, այլ նաև համախոհներ։ Եվ մեր դաշտում շատ կան պրոֆեսիոնալ մարդիկ, բայց ես հենց միշտ փնտրում եի, որ այդ պրոֆեսիոնալները լինեն նաև համախոհներ, այսինքն գաղափար ունենան։ Այո, այդ հայրենիքի գաղափարը, որ մեր բոլորիս համար գերակա է, դա նաև մեր ստեղծագործական կյանքով էսպես կարմիր թելի նման անցնի։ Ասպետի հետ, ով Հոլովակի ռեժիսորն է, այո, Ասպետ Շերմազանյան, սա մեր երկրորդ աշխատանքն է։ Ես երբ արդեն երրորդ մասին էինք պատրաստում տրիլոգիայի, զանգահարեցի Ասպետին, ասացի, գիտես, մեր երաժշտության երրորդ մասի երգը արդեն պատրաստ է,
բայց չեմ ուզում ուղակի լինել այսպես գեղեցիկ տեսահոլովակ, գնանք օրինակ ասեն գիտեք մեր Հայաստանի բնությունը ինչ չքնաղ է, ինչ որ այսպես խրոխտ լեռնոտ ժայռոտ եղել, որ գնանք նկարենք, էլի տպավորիչ կլինի։ Ասացի մտածեմ, որ անպայման ինչ որ ասենք հստակ ասելիք պետք է ունենանք, մանավանդ որ մեր հանրությունը, մեր ժողովուրդը այսօր ապրում է այնպիսի դժվար ժամանակներ, որ մենք ամեն վարկյան պետք է պատրաստ լինենք ինքնապաշտպանության։ Եվ քանի որ շատ կազմակերպություններ, կառույցներ կան, որ զբաղվում են, որ մեր նման հասարակ մարդկանց սովորեցնելով, թե ինչպես պետք է կազմակերպել այդ ինքնապաշտպանությունը, օրինակ ասենք ոման, ազատազենը եւ այլն շատ են։ Այո, եւ ասացի գիտես ասպետ, մտածում եմ իրենց հետ պետք է համագործակցենք ու մեր ժողովրդին ասենք, դուք այդ հաղթող, այդ ուժեղ ժողովուրդն եք, մեր մեջ այնքան հզորություն կա եւ այդ հզորությունը ցուցադրելու ժամանակն է։ Ասպետը ասաց, որ գիտես, ես ինքս անընդհատ իրենց հետ եմ, այդ թեմաների մեջ եմ, հետաքրքրված եմ այդ ամենով եւ իմ բոլոր ընկերները հիմա այդտեղ են, ես նույնպես շատ լավ գաղափար է, ասացի ինքս էլ իրենց խոստացել եմ ինչ-որ բան նկարել, ոնց որ ամեն ինչ կարծես թե համընկավ։ Եվ մենք երկու փուլով արեցինք նկարահանումները, մեկը նկարեցինք տղաներին, եւ ասպետը շատ հետաքրքիր է այդ պահը, զանգարեց, ասեց, մենք շատ մտերիմ ընկերներ ենք, ինձ ասում է Քիրա ջան, Լորեցի է մեր ռեժիսոր, ասում է Քիրա ջան, նկարահանման օրը դրել եմ, բայց դու չես գալու։ Ասում եմ, ոնց չեմ գալու։ Ասում է, դե տղերքին ենք նկարելու։ Ասում հա, դե պարզ է, բնականաբար իրենք նկարեցին, մեկ օր էինք նշանակել նկարանում, բայց երկու օր տևեց, իրենք երկու օր դա նկարել են։ Հետո մենք մեր արդեն մեր իգական կազմով գնացինք իմ հատվածները նկարելու, նկարահանել ենք Արենի գյուղի հատվածում, Նորավանքի, մենք մտածում ենք Նորավանքի մոտ, բայց մեր լավ ընկերներ ասացին Նորավանքի մոտ պետք չի, շատ ավելի բարձր տեղեր կա, եկեք գնանք այնտեղ։ Գնացինք, սկզում նկարեցինք այդ մեծ բետոնե շինությունը, որ տեսակ, դա հակակարկտային ինչ-որ կառույց է։ Այո, եւ ասեմ, որ դա կյանքի համար շատ վտանգավոր տեղ է, խորհուրդ չեմ տալիս կրկնել։ Ես էլ չէի տեսել, չգիտեի, այո։ Անպայման այնտեղ լինել, ինչու է կյանքի տանք սպառնում։ Ներողություն, ասեմ ձեզ ամենայն անկեղծությամբ, ուրեմն նրանք շատ նեղ են այդ տեղերը, որ պետք է կանգնել, օրինակ եթե ինչ-որ շատ բարձրահասակ մարդ լինի, որ օրինակ ճիդը մեծ ոտնաթաթերով, հաստատ չի կարող այդտեղ կանգնել, եւ այնտեղ ներքևում կան ասենց ինչ-որ սուր բաներ, քարեր, այսինքն եթե դու մեկ վարկյան հավասարակշռությունը շռությունդ կորցրեցիր, կարող ես արդեն չլինել էլ։ Այո։ Մեծ շանը ողջ է, առողջ է, այո, մեծ հետ է։ Մենք այդ արդյունքում ունենք նաև շատ հրաշալի տեսահոլովակ։ Շուշան, որքանով է շարունակական լինելու հաղթական հայրենասիրական երկերի ձեր շարքերը, կատարումները։ Այն, որ իմ երկացանկում, իմ համերգային գործունեության մեջ իրենց ուրույն տեղ ունենալու են հայրենասիրական երգերը, դա արձանագրված փաստ է ինձ համար։ Հաղթական երգերը անպայման տեղ ունենալու են, որովհետև ինչպես ասացի, մենք հստակ ասելիք ունենք այսօր մեր ժողովրդին ասելու, որ սիրելի իմ հայ քույր, իմ հայ եղբայր, պետք է մեջ կուղել, ուժերը հավաքել եւ հաղթական ոգով առաջ գնալ, հայրենատեր լինել ոչ միայն հայրենասեր, դրա համար անպայման շարունակելու ենք։ Շուշան, շնորհակալ ենք քեզ քո գործունեության համար, իդեպ, որովհետեւ ոգի կոչելը, ոգի շնչելը ավելի մեծ է, ավելի կարևոր գործ է, քան օրինակ ինչ որ քեֆերի, չէ՞, սեղանների շուրջ հայրենասիրության ճառերը, դրանք մեծ տարբերություններ են։ Խոսում էինք տեսալովակի ընթացքում, թե ինչ նույն ձեռագիրն է, ինչպիսի հստակ ճշգրտությամբ, այո, միասին ռեժիսորի հետ համատեղ աշխատում եք, շատ գեղեցիկ տեսալովակ է ստացվում արդյունքում։ Ասես թե ֆիլմ դիտես։ Այո, այո, շատ կինոշնի, ինչպես ասում են մասնագետները այդ ասպարեզում, կադրեր եւ հոլովակի երկին համապատասխան կադրեր։ Շուշան, ինչ սպասի ձեզնից ձեր հանդիսատեսը, ձեր հետևորդները, արդյոք սպասում են համերգներ առաջ։ Եվ այո, ձրույցի ընթացքում անդադար համերգից է խոսում Շուշանը, այո։ Այո, եւ երբ կլինի առաջիկայում կամ պլանների մեջ համերգներ։
անպայման կան համերգի ծրագիր ունենք, պատրաստում ենք այդ ծրագիրը, մի քիչ տեխնիկական պատճառներով հետաձգվեց, մայիսին պետք է լիներ, բայց անպայման լինելու է հունիս կամ հուլիս ամիսներին, մեր հեռուստադիտողին կխնդրեմ պարզապես հետևել իմ սոցիալական կայքերմի մեջերին և անպայման կիմանան համերգի մասին։ Եվ համերգը լինելու է շատ բազմաժանր, իհարկե այս երգերը նույնպես լինելու են, բայց լինելու են նաև մեր սիրային քնարական երգերը, երգեր ունենք, որ ասենք դուք չեք պատկերացնի, որ օրինակ այդ երգը կարելի է մի քիչ հիփ-հոփի ժանրին նույնիսկ մոտեցնել։ Մենք առանց երգը աղավաղելու, դա մեզ մոտ առաջին պայմանն է, որ երգի մեղեդին, բառերը և տրամադրությունը ամենակարևորը չպետք է փոխվի, թե չէ երբեմն լինում է, չէ՞, ինչպես ասում են, ուրախ երգեր տխուր սիրո մասին, մեզ մոտ այդ պարագան բացառումը, այսինքն պետք է ոգին պահենք, շատ բազմաժանր է լինելու, շատ ժամանակակից հնչողությամբ, և մի կարևոր հանգամանք էլ, քանի որ ես իմ առաջին կրթությամբ դերասանուհի ռեժիսոր եմ, ես նաև պոեզիայից հատվածներ եմ կարդալու այդ համերգի ընթացքում, և համերգը նոնստոպ է լինելու։ Այսինքն այսպես գնա պոեզիա երբ հաջորդաբար ծրագիրը շարունակվում է։ Այո, շարունակվում է։ Խիտ, այո, եւ հագեցած, ինչպես հասկանում ենք։ Շուշան, մենք, այո, ես ուզում եմ, եթե կարելի ավելացնեմ, ինչպես շատ ճիշտ ու դիպուկ նշեցիք, կարծես կինո դիտեք, մեր տեսահոլովակները երբ նայում եք, մեր ռեժիսորը Ասպետա Շերմազանյան, ինքը կինո ռեժիսոր է, եւ մենք Մոսկվայում եւ ՎԳԿ-ում սովորում ենք, այդ ժամանակ ենք իրար հետ ծանոթացել եւ ողջունում ենք Ասպետին, շնորհակալություն, այո, շատ գեղեցիկ աշխատանքների համար։ Այո, ցավոք չկարողացավ գալ, որտեվ Երևանից դուրս նկարահանումների մեջ է հիմա։ Ես ուզում էի նաև շնորհակալություն հայտնել իմ երաժշտական պրոդյուսեր, մեր գործիքավորող Արման Փահլևանյանին, ով ճիշտ է ինքը հիմնականում ժամանակակից երաժշտության մեջ եղել, սա իր համար նորություն էր, բայց ինքը կարողացավ այդ նրբությունը հասկանալ ժողովրդական երգի, ազգագրական, կոմպոզիտորական, և ուզում եմ նաև մեծ շնորհակալություն հայտնել մեր հնչյունային ռեժիսորին Վարդան Արուստամյանին։ Ես ինքս շատ բծախնդիր մարդ եմ, հատկապես երաժշտության ոլորտում, և իմ այդ բծախնդրության հետ ինքը այնքան ներդաշնակու հարմոնիկ է աշխատում, այսինքն մենք ամեն դետալ ծայրահեղորեն մշակում ենք, և Վարդան Արուստամյան շատ այսպես համբերատար և պրոֆեսիոնալ կերպով մոտենում։ Եվ արդյունքը մենք տեսնում ենք դրա համար էլ այդքան գեղեցիկ և ստացված երգ և տեսահոլովակ է լինում։ Շուշան, շնորհակալ ենք, որ հյուրընկալվեցիք, մենք էլի ու էլի սպասում ենք նորություններով ձեզ մեր տաղավարում, սիրով ներկայացնում ենք, մենք էլ ձեզ հետ միասին վայելում։ Պես որ, այո, նաև համերգների մասով կգաք, կկիսվեք, կասենք մեր հեռուստադիտողներին, որ շուտով սպասում է այսպիսի հետաքրքիր համերգ։ Շնորհակալություն։ Լավ, շնորհակալություն։ Արդեն, սիրելի հեռուստադիտողներ, գրեթե բարի կեսօր բոլոր նրանց, ովքեր որ նոր են միացել մեզ, 10 րոպեից կլինի արդեն 12:00, այսինքն afternoon-ը կսկսի գործել, բայց մենք ունենք մենք edge-ը, որը պատմում է Երևանի մասին, իսկ այդ edge-ի միջոցով հասկանում ենք, թե համակաղակացիներն ու մայրաքաղաքի հյուրերը որքանով են ճանաչում Երևանը, այնպես որ եկեք միասին եւս մեկ անգամ բացահայտենք։ Հայկն է հապետը։ Հայկին է։ Հայկի արձանը։ Հայկի արձանը։ Հայկի արձանը։ Հայկի։ Հայկն է հապետի մեր։ Ու վայր Հայկը։ Հայկը։ Ոնց ով է եղել։ Չէ, էլի շատ եմ շտապել։ Չենք իմանում։ Հայկի արձանը, բայց թե ով է եղել, մանրակրկի չեմ կարող ասել։ Մեր առաջին նախապապը։ Հայկի բելի պատմությունը պատմեմ։ Հայտնի հերոս է եղել։ Ես լավ չգիտեմ։ Ախա հայրը չի։ Հայրի։ Չէ՞։ Դե առասպել է, այդքան բան ուրիշ բան չգիտեմ։ Մեր դիցաբանության Հայկը, մեր քաջազնունը, մեր պարծանքը, մեր հերոսը։ Հին առասպելական էպոսներից եկած մեր նախահայրերի, մեր նախահայրը, ես ասեմ, լեգենդ։ Բելի հետ կրվել է։ Նման լեգենդներ շատ քիչ կան, որ դժվար կարելի է մոռանալ նմաններին։ Բելի հետ է կրվել, Բելինը հաղթել։ Հայկը, որը տապալել է Բելին, և հայ ազգի մեծ առաջնորդն է համարվում։ Սա սիմվոլն է հայ ժողովրդի։ Որը մեզ, այսպես ասած, ոգևորում է, որ մենք պետք է լինենք նրա արժանի հետևորդները։ Շարժանը
Ոդ երևի 40 տարուց երևի ավել, ինչ որ մասիվը կառուցվելա երևի թե այդ վաղ։ Երևի մի 20-30 տարի։ 74 թվերից երևի։ Ինչ ստեղծվել է, հա, նորքը երևի ստեղծման նորից եղել է։ Հայկ Նահապետ, հայոց Նահապետ, նախահայր, ռազմի գերագույն աստված։ Անվան ցակումը ամենայն հավանականությամբ գալիս է հայ աստծո անունից։ Հայկը հաղթանդամ եւ վայելչակազմ ռազմիկ է, որսորդ։ Նրա թուրը, նետն ու աղեղը օժտված են գերբնական հատկություններով։ Հայկը նաև տոհմապետ է, որ տալիս է հասարակությանը աստվածային ծագման օրենքներ, կարգավորում հասարակությունը։ Ըստ Անանյա Շիրակացու, նա կարգավորում է նաև ժամանակը։ Հայոց տոմարի ամսանունները ցակում են հայկի զավակների եւ դուստրերի անուններից։ Հայկի կյանքի ամենավառ դրվագը նրա պատերազմն է բաբելոնյան առաջնորդ Բելիդեմ, որտեղ հայկը սպանել է բաբելոնի տիրակալին։ Հայկ Նահապետի արձանը սկզբնապես տեղադրվել է Մոսկվա կինոթատրոնի մոտ 1970 թվականին։ Հետագայում 1975-ին տեղափոխվել է Նոր Նորքի երկրորդ զանգված Գայի Պողոտայի մոտ։ Քանդակագործ Կարլեն Նուրիջանյան։ Իհարկե Հայկ Նահապետի արձանը բոլորին է հայտնի միանշանակ Նորքի նորքում գտնվող, բայց ինձ համար այս edge-ի պատմությունից հատկանշական ու հետաքրքիր նա էր, որ ես էլ չգիտեի, որ Հայկ Նահապետի արձանը ժամանակին կինո Մոսկվայի Բաքում է գտնվել, հետո նոր տեղափոխվել է Նոր Նորք։ Այս է ինձ համար եւս բացահայտում է։ Դե ինչ, իսկ մեզ համար ինքևս բացահայտում է խոհանոցում։ Տեսնենք ինչպիսի տեսք ստացան ու տեսնը, որը որ բաղադրիչները, որը դարձավ ու տեստ։ Բաղադրիչներից մեկը թողել են Վարդագույն Պղպեղը, որպեսզի ավելացնեմ խոստմանս համաձայն։ Այ այսպես կլեցնեմ եւ կձևավորեմ։ Ասեմ, որ Վարդագույն Պղպեղը պերուական, բրազիլական պտուղներից է պատրաստված, կարող եք ձևավորման համար օգտագործել, կարող եք իդեպ ձուկը համեմելու ժամանակ օգտագործել։ Ահա, սա պատրաստ է, չիպսերը պատրաստ են, ինչպես Արմանը ասեց, արդեն կեսօր է։ Բարի կեսօր բոլորիս, լավ օրենք մաղթում, խաղաղ օրենք մաղթում, կհանդիպենք վաղը համեղ կերակուրներով եւ հետաքրքիր թեմաներով։ Հաջողություն։ Շնորհակալություն Սաթ։ Ինչպես ենք վայելելու։ Այո։ Դե ինչ, սիրելի ուրսադիտողներ, մենք ձեզ եւս մաղթում ենք լավ օր, բարձր տրամադրություն, վայելեք այսօրվա օրը, կհանդիպենք ձեզ հետ արդեն վաղը։ Այո։ Եվ իմաստություն քեզ, հայ ազգ։ Տեսնենք։